Բարի օր, սիրելի ռադիո լսող, մենք ուղիղ եթերում ենք, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Մեր հաղորդման շրջանակներում տարբեր առիթներով անդրադարձել ենք Երևան քաղաքի քաղաքաշինական խնդիրներին, անդրադառնալով հատկապես խորհրդային տարիների ճարտարապետական հիշողության, մասնավորապես մոդեռնիստական ճարտարապետության, մեր օրյա ձևախեղումների, քանդման կամ աղավաղման փաստերին։ Այսօրվա մեր հաղորդման շրջանակներում կփորձենք հասկանալ, որտեղից է բխում մեր օրյա ճարտարապետական փոխակերպումների տրամաբանությունն առհասարակ։ Արդյոք ճարտարապետություն է այն, ինչ այսօր առաջարկվում է մեզ, և առհասարակ ինչ չափանիշներով է ընտրվում ճարտարապետական այս կամ այն գեղագիտությունը։ Զրուցակիցս արվեստի քննադատ, համադրող Ռուբեն Արևշատյանն է։ Շնորհակալություն, Ռուբեն, մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, Նազելի, շնորհակալություն հրավերի համար։ Ռուբեն, քաղաքաշինական խնդիրները ժամանակ առ ժամանակ ակտիվանում էին, ինչպես նախորդ կառավարությունների ժամանակ, այնպես էլ այսօր թվում է, թե նորից շարունակվում է ու մնում է ակտուալ թեմաներից մեկը։ Ձեր կարծիքով ինչով է բացատրվում, նախև առաջ դրանից սկսենք։ Գիտեք, քաղաքաշինական գործընթացները իրենք շատ, այսինքն խորքային կապեր ունեն տնտեսական զարգացումների հետ, հասարակակաղաքական ընդհանուր զարգացման տենդենցների հետ, և իրենք վերջին հաշվով արտահայտում են այդ պրոցեսների ընդհանուր տրամաբանությունը, իրանք լակմուսի թղթի պես նախ և առաջ ցույց են տալիս, բացահայտում են այդ տենդենցները, և այդ տենդենցները դժվար փոխակերպվող են, այսինքն իրենք կապված են իրական մեծ փոփոխությունների հետ, այսինքն երբ կոնցեպտուալ առումով ենթադրենք հասարակությունը, որոշում է անցում կատարել, ենթադրենք մի քաղաքական տնտեսական զարգացման ուղուց դեպի մյուս, այսինքն մեծ պարադիգմալ փոփոխություն է, այսինքն ինքը ենթադրում է իրական հեղափոխական պրոցեսը, այսինքն հասարակարգային, հա, քաղաքական, ինչ որ մշակութային, ներքին, այդպես։ Այո, այո, իհարկե, նույնիսկ գաղափարական ինչ-որ։ Այո, եւ այդ պրոցեսները դուք պետք է հասկանաք նաեւ, որ իրենք իզոլացված վիճակում չեն, իրենք ենթարկվում են նաև գլոբալ տնտեսական զարգացումների տրամաբանության, այսինքն մի բան, որը որ տեղի է ունենում Հայաստանում, դուք կարող եք տեսնել, թե ինչպես է այդ նույն պրոցեսը տեղի ունենում բավականին սիմետրիկ արտահայտություններով հետխորհրդային երկրներում, հետխորհրդային տարածքներում, դրա օրինակները կբերեմ, բայց նաև այն տեղի է ունենում ողջ աշխարհով մենք։ Այսինքն դուք սա համարում եք բնականոն վիճակ, բնականոն ընթացք ինչ-որ տեղ։ Գիտեք ինչ է, բնականոն դժվար է այն անվանել, դա ընդհանուր տենդենց է, բայց այդ տենդենցի շուրջ ձևավորված է նաև քննադատական դիսկուրս, և այդ դիսկուրսն է, որը որոշակի առումով կարողանում է ներազդել, զսպել այդ պրոցեսների մի փոքր, այդպես ասենք, ոչ թե մի փոքր, այլ շատ վառ արտահայտված, այդպես ասած, գիշատիչ բնույթը, բնությունը։ Խոսքը գնում է մի այնպիսի երևույթի մասին, ինչպիսին օրինակ ջենտրիֆիկացիան, այսօր շատ է խոսում Ֆիրդուսի փողոցի ապագայի մասին, Ֆիրդուսի թաղամասի ապագայի մասին, և այդ պրոցեսը մենք արդեն հետևում ենք վաղուց, խոսքը գնում է Թեյուսային պողոտայի մասին, հերթի են կանգնած Կոնդը, հերթի է կանգնած Նորագյուղը, հերթի է կանգնած Սարի թաղը, այսինքն Երևան ունի բազմաթիվ, այդպես ասած, անկլավային տարածքներ, որոնք որ ձևավորվել են դեռևս առաջին գլխավոր հատակագծի զարգացման, տրամաբանության և զարգացման հետևանքով, և այդ թաղամասերի ձևափոխումը, այդպես ասենք, ձևակերպվում է ջենտրիֆիկացիա պրոցեսի, որպես ջենտրիֆիկացիոն պրոցես։ Ինչ է այդ ջենտրիֆիկացիան նշանակում։ Այո, ես հենց դա եմ ուզում ձեզ հարցնել։ Ջենտրիֆիկացիան դժվար թարգմանվող տերմին է քաղաքաշինության մեջ, մշակութաբանական ոլորտում, սոցիոլոգական հետազոտությունների ոլորտում, այն ընդունված
եզրույթ է, եւ եթե ուղղակիորեն թարգմանենք, ան gentry նշանակում է միջին բարձր խավի, միջին բարձր խավի ներկայացուցիչ, հա, որը ձգտում է դառնալ ձեռք բերել այդպես ասած ազնվականի որոշակի դիտքով, կարգավիճակ, այսինքն եւ gentrification հենց այդ process-ն է, երբ մենք տեսնում ենք թաղամասերը, օրինակի համար, ինչպես են փոխում իրենց կերպարանքը, էսթետիկապես են փոխում իրենց կերպարանքը, բայց այդ էսթետիկայի հետևում կան ավելի լուրջ խորքային process-ներ կապված այդ թաղամասերի դեմոգրաֆիական իրավիճակի փոփոխության հետ, դասակարգային, հա, կառուցվածքի փոփոխության հետ։ Ռուբեն, ձեր ասած gentrification-ը ենթադրում է, որ մեր քաղաքում բիզնեսների եւ հարուստ բնակչության ներհոսք կա, հա, այդպես։ Այո։ Դրա համար ենթադրվում է, որ նաեւ դրա պահանջը կա այդ gentrification-ի։ Իրոք դուք այդպես եք գտնում, որ այդ հարուստ բնակչությունը շատացել է մեզանում, այսպես։ Հարուստ բնակչությունը շատացել եւ դրա լավ օրինակն է, վառ օրինակն է, այսինքն այն պողոտան, այսինքն եթե այդ հարուստ բնակչությունը լիներ իրապես շատ, այսինքն մենք կտեսնենք հյուսային պողոտան բնակեցված։ Իսկ ինչպես եք բացատրում այդ տրամաբանությունը, այսինքն այդպես շարժվելու մեր քաղաքաշինության այդ ճանապարհը ընտրելու տրամաբանությունը հատկապես։ Դա պարզագույն բիզնես ծրագրեր են, այսինքն որոնք որ շատ անգամ խառնվում են եւ ներկայացվում են որպես պետական գերակշա, երբ այսինքն պետությունը պետք է շահագրգռված լինի անցկացնելու պետական առումով կարևոր ենթակառուցվածքային ենթադրենք, հա, նախագծեր, ճանապարհներ անցկացվի, այ դա է ենթադրում պետական պետության, իսկ պետական գերակշահ ներկայացնող կառուցապատումներ կամ շինարարություններ, երբ խոսքը գնում է gentrification project-ների մասին, դրանք ողջ աշխարհում արդեն շատ հայտնի են որպես պարզապես բիզնես նախագծեր, բիզնես ծրագրեր, որտեղ ինչ որ մի բիզնես խումբ, մի կամպանիա, ընկերություն, developer գալիս է եւ գնելով հաստորեն այդ տարածքը բնակիչներից, սկսում է այդտեղ իրականացնել նոր կառուցապատումներ, դուրս մղելով հաստորեն այդտեղ ապրող մարդկանց իրենց շատ երկար ժամանակ օգտագործվող տներից, որտեղ որ նրանք ապրել են ընտանիքներով տասնամյակներ շարունակ, եւ այդ փոխակերպումները դրանից հետո բնականաբար ենթադրում են ուրիշ բիզնես փուլ, այսինքն այդ տարածքները դրանից հետո վաճառվում են։ Եվ ինչպես է լինում, որ սովորաբար մարդկանց դուր չի գալիս այն էսթետիկան, գեղագիտությունը, ինչ որ առաջարկում են հենց այդ ընկերությունները։ Այ այդտեղ ամենաբարդ հարցն է, որ եւ քրտին հարցն է, եւ պարադոքսալ հարցն է, որովհետեւ այդ էսթետիկան հենց այն, այդպես ասած, խայցն է, որի միջոցով շատ անգամ տեղի է ունենում, այդպես ասած, այդ նույն բնակիչների ներգրավումը այդ նույն gentrification process-ի մեջ։ Մի կողմից մարդկանց կարող են առաջարկվել շատ այդպես ասած գայթակղիչ ծրագրեր, հեռանկարներ, որ կարող են նրանց տրամադրվեն լավ բնակարաններ, ինչ-որ մի ուրիշ տեղ, կարող են նրանց տրամադրվեն շատ նույն տեսակի բնակարաններ, էլի լավ բնակարաններ հենց այդ նույն վայրում, որտեղ որ նրանք ապրում, եւ կարող է լինել շատով շատ դրամատիկ իրավիճակ, որին անկականատես ենք եղել հյուսային պողոտայի, Բյուզանդի փողոցների
ջենտրիֆիկացման պրոցեսում, երբ մարդկանց պարզապես դուրս էին հանում տներից, երբ նրանք համաձայն չէին դուրս գալ իրենց տներից կոնկրետ այն կոմպենսացիոն գումարների դիմաց, որ պետությունը նրանց առաջարկում էր, բայց էսթետիկ տեսանկյունից այդտեղ շատ մի հետաքրքիր բան է տեղի ունենում, որը նույնպես ենթարկվում է ջենտրիֆիկացիոն տրամաբանությանը, թաղամասի, այդպես ասած, ազնվականացում։ Հիմա այդ ազնվականացման տակ դուք կարող եք տեսնել տարբեր տեսակի էսթետիկական փոխակերպումներ։ Օրինակի համար ընդունված պրակտիկաներից մեկը, ես հիշում եմ, դա թե Կիևում եմ տեսել, թե Քիշինևում եմ տեսել, Թիֆլիզում նույն պրոցեսները կան, իհարկե տարբեր դինամիկաներով զարգացող և տարբեր որոշակի քաղաքականությունների ենթարկվող, երբ պատմական քաղաքները, պատմական հատվածները քանդվում են և փոխարենը կառուցվում է կեղծ պատմություն, փոխարենը կառուցվում է թաղամաս, որը կարծես թե էսթետիկ տեսանկյունից ինքը ունի բոլոր այն հատկանիշները կապված այդ քաղաքի հին շենքերի հետ, բայց ինքը բացարձակապես նախ եւ առաջ զրկված է իր օրգանական կապից, ինքը փուչ է, որովհետև ինքը չունի այն պարունակությունը, բովանդակությունը, այդ արդեն մարդիկ, որտեղ որ ապրել էին այդտեղ իրենց, այդպես ասած, օրիգինալ շենքերում, կազմակերպել էին իրենց կենցաղը, կազմակերպել էին իրենց ապրելակերպը, այդ ամեն ինչը փոխվում է, դրա փոխարեն ստեղծում են լրիվ այլ տեսակի կառույցներ ուրիշ ֆունկցիաներով և անունը դրվում է ընդհանրապես պատմական քաղաքների վերականգնում։ Շատ կան այդ տեսակի օրինակներ։ Դա վերականգնում է, թե պատմությունը ջնջել, ինչ-որ մի նոր պատմություն ձևակերպել։ Դա խոսքը գնում է պատմության վերախմբագրման մասին, այսինքն պատմություն, կարծես, որը այդքան էլ մեզ դուր չի գալիս, հիմա պետք է այդ պատմությունը մի քիչ շտկենք, բայց մենք եթե հետևենք Երևանի դեպքում, հիմա Ֆիրդուսի տարբերակը դա շտկելու փորձ է, ըստ ձեզ։ Այդտեղ տեղի է ունենում պարզապես պարզագույն մանիպուլյացիա, մի խոսքով, մի կողմից դա, այդպես ասած, խորքային մշակութային առումով նույն տենդենցն է, որին ենթարկվում էր Երևանը 20-ականներից սկսած, այսինքն կար մի տեսակի մշակութային տեսլական և քաղաքական տեսլական նրա վերաբերյալ, որ քաղաքը պետք է ամբողջությամբ կերպարանափոխվի, և այդ կերպարանափոխման պրոցեսը մենք կարող ենք դեռևս հետևել պարսկական տիրապետությունից, երբ Երևանը անցնում է ռուսական տիրապետության տակ և սկսում է դուրս մղվել պարսկական ժամանակաշրջանի շերտերը, այդ երկարատև պրոցեսեր և ռուսական, ցարական Ռուսաստանի տիրապետության ժամանակահատվածում այդ շերտերը լուրջ կերպով դուրս մղվեցին քաղաքային, այսինքն բանին կառուցվածքից, բայց դա տևական էր։ Հետո գալիս է արդեն խորհրդային ժամանակաշրջանը, Թամանյանի գլխավոր հատակագիծը, զուգահեռ դրան գործում են նաև պրոլետարական ճարտարապետների ավանգարդիստներ, պրոլետարական ճարտարապետների խումբ, այսինքն տարբեր տեսլականներ կան քաղաքի զարգացման հետ կապված, բայց կրկին խոսքը գնում էր նոր տեսակի քաղաքի ձևավորման մասին, այսինքն եթե մենք ուշադիր նայենք Թամանյանի կողմից առաջարկված նախագծին, նույն կոնդի դեպքում այդտեղ հետաքրքիր մի ձևափոխում կա, հա, երբ պատմական քաղաքը այդ բլրի վրա գտնվող թաղամասը ընդհանրապես դուրս է մղվում, ոչնչացվում է և փոխարենը կառուցվում է թանգարան։ Հասկանում եք, այսինքն պատմության կերտման մասին է, ձևակերպման մասին է, վերացնելով իրական պատմական շերտերը։ Եվ այդ պրոցեսը կար, Մկրտիչ Արմենը իր Երևան վեպի մեջ շատ լավ նկարագրում է այդ կոնֆլիկտ, այդտեղ դուք կարող եք
տեսնել, հա, թե ինչպես է նկարագրված Երևանի իրական պատկերը, հա, իրական կյանքը, բազմազանությունը, ազգային բազմազանությունը, տարբեր ազգություններ կան, հա, որոնք իրար հետ հարաբերվում են, կեֆ են անում, սիրո պատմություններ են ձևավորվում, և ճարտարապետները գլխավոր անձինք են, որոնք որ առաջ են քաշում քաղաքի զարգացման այլ տեսակի տեսլականներ, քաղաքը զարգանում է ըստ այդ տեսլականների, բայց այդ տեսլականների մեջ արդեն գոյություն ունի կոնֆլիկտ։ Եվ հետաքրքիր մի բան, որ այդ երկու տեսլականը, որ գլխավոր հերոսները առաջ են քաշում, երկուսն էլ համամիտ են մի բանում, որ պետք է վերանա քաղաքի մեջ, օրինակի համար ռուսական ժամանակաշրջանի կոլոնիալ ճարտարապետությունը, դա այն ճարտարապետությունն է, ի դեպ, որը որ հիմա մենք փորձենք անում, հա, վերականգնել, պահպանել, բայց որը միևնույն ժամանակ շարունակում է դուրս մղվել, այսինքն հիմա հին Երևանի նախագիծը, օրինակի համար, որը ամբողջությամբ այդ տեսակի կեղծ պատմության ձևավորում է, բայց այն շարունակում է դեռևս այդ նույն տրամաբանությունը պատմության խմբագրման, պատմության ազնվականացման, քաղաքի ազնվականացման, և պրոցեսը վերջին հաշվով ինքը նաև փոխկապակցված է հասարակության զարգացման, ավելի բարդ գործընթացների հետ, պրոցեսների հետ, որը որ կապ ունի, օրինակի համար այդպիսի պրոցես հետ, ինչպիսին է երևույթի հետ, ինչպիսին է օրինակի համար դասակարգային բաժանումը հասարակության, հա, որտեղից էլ գալիս է բնիկության գուցե թեման, հա, ինչի մասին այս օրերին շատ շահարկվում, հետաքրքիր է, որ Ֆիրդուսի թեմայի շուրջ ձևավորված այդ դիսկուրսը մեջտեղ բերեց այդ բնիկության հետ կապված խնդիրը, որը հետաքրքիր է, դրանք առանձին թեմաներ էին իրարից, բայց ինչ-որ եկան հատվեցին ինչ-որ մի տեղում, օրինակ ես կուզեի մի քիչ խոսեինք, բացեինք այդ թեման, Ֆիրդուսը որպես մտածողություն նաև բնիկության խնդիր է, մեր բնիկ երևանցիները մի կողմից չեն նկատում քաղաքի այսպես փոխակերպումները, կարծես իրենց չի առնչվում, մյուս կողմից ողոքում են հարկերի ավելացման դեմ, ասենք, ու շեշտում իրենց բնիկությունը հատկապես, այստեղ դուք հակասություն չեք տեսնում, այստեղ լուրջ հակասություններ կան, եւ բայց այդ հակասությունները իրապես կարելի է բացատրել, այսինքն վերլուծել, ցույց տալով այդ մի քիչ պարադոքսալ հակասությունները, որոնք որ կան հանրային գիտակցության մեջ սոցիալական ստատուսների հետ կապված, և ինչպես են այդ ստատուսների հետ, և ինչպես են այդ սոցիալական ստատուսների հետ կապված հարցերը նաև գեներացնում սիմվոլիկ ռեպրեզենտացիաներ այդ ստատուսների, հասկանում եք, այսինքն այդտեղ գալիս է էսթետիկ խնդիրը, եթե դու չունես այդպես ասենք, հա, այդ սիմվոլիկ ստատուսը, խորթային շրջան էլ պատկերացրեք, խորթային շրջանում մարդիկ, այսին հասարակարգը այնպիսիններ, որը արդեն իսկ ուներ այդպես ասած կոպիտ բաժանումով երկու գլխավոր դասակարգ, բանվորական և գյուղացեական դասակարգը, կար նաև այդպես ասած մտավորականների և ծառայությունների մի հատ տենց բան, խավ, շերտ, որպես դասակարգ նույնիսկ չէր էլ դիտարկվում, բայց ընդհանուր հասարակարգը ուղված էր դեպի ընդհանրապես դասակարգային դասակարգերի վերացումը, որ պետք է ձևավորվեր ապադասակարգ, ապադասակարգային հասարակություն, սակայն սկսած 20-ականներից, հա, մենք կարող ենք հստակ տեսնել, որ այդ դասակարգային բաժանումները գոյություն ունեին, գոյություն ունեին, և այն նրանք վերջիվերջո ձևակերպվում էին որոշակի նշաններով նաև, հա, տեսլականներով, ովքեր որ ունեին, ենթադրենք նույն քաղաքի վերաբերյալ մի տեսլական, մեկը մի, այդպես ասած, շերտը,
հասարակության կամ դասակարգը իրեն, որը նույնացնում է, այդպես ասած, ռուսական պատմության արծաթե դարի ժամանակաշրջանի հետ, հա, դեռևս ձևավորում էր քաղաքի պատկերը այդ նույն տրամաբանության և նույն էսթետիկայի մեջ, նեո դասական ոչ, անցումներով դեպի Art Nouveau և այլն և այլն, կողքը կար մեկ ուրիշ, այդպես ասաց, տեսլական, որը որ տեսնում էր հեղափոխական արդեն պրոցեսների ենթարկված քաղաք, ուղված դեպի դասակարգերի վերացում, և դա հեղափոխական կուլտուրան էր, որը գալիս էր փոխարինելու, այդպես ասած, ավանդական ապրելակերպը և այն դասակարգային բաժանումները, որոնք որ գոյություն ունեին։ Այդ դիսկուրսը, այդ երկու տեսլականների կոնֆլիկտը վերջը-վերջո հանգուցալուցում է Ստալինյան ժամանակաշրջանում և Ստալինիզմը վերջին հաշվով բերում է մի կոմպրոմիսային, այդպես ասաց, լուծում, էսթետիկական լուծում, բայց միևնույն ժամանակ հաստատում է քաղաքական շատ կոշտ դիկտատ և ռեժիմ, և ձևավորում է իրականում շատ հիերարխիկ, խիստ հիերարխիկ հասարակարգ։ Այդ հասարակարգը ուներ իր դասակարգային բաժանումներ, այսինքն այդտեղ մենք կարող ենք տեսնել, կար նոմենկլատուրային, պարտիական դասակարգ, որը որ, այդպես ասաց, ամենաբարձր աստիճանի վրա էր գտնվում, դրանից հետո գալիս էր այդ նույն դասակարգան ենթարկվող մտավորական դասակարգը, Ստալինյան մտավորականությունը, որը որ պարբերաբար կամ, այդպես ասաց, ուղարկվում էր գուլագներ կամ ազատագրվում էր, բայց միևնույն է, դասակարգային առումով ինքը ուներ իր հստակ տեղը այդ բուրգի մեջ։ Հիմա իրենք որտեղ են գտնվում, նրանք շարունակում են ապրել, ասում ենք, որտեղ է դասակարգային կառուցվածքը, հետո մենք որ շարունակում ենք, կտեսնենք, որ այնտեղ գալիս են ստորին շերտերը, բանվորները, գյուղացիները, քաղաքային բնակիչները, գյուղի բնակիչները, գյուղից քաղաք եկած բնակիչները, հա, ես հիմա ասում եմ այդպիսի շերտերի մասին, որոնք մեր առօրյայում, այդպես ասաց, հա, շատ լայն կերպով օգտագործում են, մենք գիտենք այդ մարդկանց և տեղը, ենթադրենք և կուլտուրան, այսինքն սեգրեգացումը հասարակուց մեր մոտ տեղի էր ունենում շատ վաղուց և շատ խորքային պրոցեսների հետ էր այն փոխկապակցում, որը որ մենք չենք էլ գիտակցում, հա, այդպես ասած, կենցաղային մակարդակի վրա տեղի էր ունենում դասակարգային սեգրեգացում, բայց պրոցեսը կար և յուրաքանչյուր դասակարգ ուներ, այդպես ասաց, նաև իր էսթետիկական նախապատվությունները։ Եվ այսօր շարունակում է ըստ ձեզ։ Այդ դասակարգային կառուցվածքը ենթարկվում է խզման հետպատերազմյան շրջանում, Խրուշչովյան ժամանակահատվածում 60-ականներին, բայց հետո նորից մեջտեղ են գալիս նոր տեսակի դասակարգային բաժանումներ, մեջտեղ են գալիս նոր էլիտաներ, որտեղ դասակարգերի մասին խոսելուց պետք է մի հատ փորձենք ու կապելով, փոխկապակցելով ջենտրիֆիկացիոն պրոցեսների հետ, վերջը-վերջո խոսքը գնում է էլիտայի մասին, էլիտաների մասին։ Այդ էլիտաները, այդպես ասաց, իրենք անընդհատ գտնվում էին փոխակերպումների, պրոցեսների մեջ։ Եվ իրենք միշտ կողմնակից են տնտեսական զարգացմանը, այն ինչը որ տեղի ունենում, այսինքն սովորաբար կառավարության այսպես կողմնակիցն են, հա, կարելի այդպես ասել, որոշումների, չէ, այդպես չէ, որովհետև այդ էլիտաները, այդպես ասած, հեչ պարտադիր չի, որ հետևեն կառավարության, այդպես ասած, դոկտրիններին կապված, ինչ որ մի մասը կարող է հետևի, ինչ որ մի մասը կարող է չէ, օրինակի համար ձևավորում է 60-ականների շրջանում մեկ ուրիշ էլիտա, դիսիդենտական էլիտա, ազգայնական
դիսիդենտությունն է ձևավորվում, ստեղծագործական դիսիդենտությունն է ձևավորվում, եւ լավ, բա այդ բնիկության հարցը, բնիկության խնդիրը, որը գալիս հատվում է հենց թեկուս քաղաքային միջավայրի փոխակերպումների հետ, ասենք, եթե փորձենք այսպես շատ կարճ ձևակերպում անենք, բնիկության խնդիրը վերջին հաշվով գալիս է որպես այդպես ասած հավելյալ ածանցալ թեմա, այն դիսկուրսից է բխում, որը որ ձևավորվել էր այդ ջենտրիֆիկացիոն պրոցեսների հետ կապված, այսինքն օգտագործելով մեկ թեման, տեղափոխվում է խոսակցությունը մեկ այլ մակարդակի վրա, երբ մի խավը պարզապես պարտադրում է և ստիպում է հասարակությանը, իշխանությանը ճանաչել իրենց ստատուսը, ճանաչել իրենց իրավունքը, իրավունք, որի համար այդ շերտը, այդ դասակարգային, այդ դասակարգը, այդ հասարակության շերտը երկար ժամանակ փորձեր անում, ուրեմն հաստատել, կապակցել իր հետ։ Շատ Շատ լավ, եթե շարունակենք մեր զրույցը, վերադառնանք ճարտարապետությանը, մեր նախնական զրույցում դուք ասացիք, որ դեռ հարց է այն ամենը, ինչ որ տեղի ունենում, սա ճարտարապետություն կարելի է համարել, թե ոչ։ Ասենք, կարելի է և իրոք դիտարկել սա այն, ինչ որ տեղի է ունենում այս փոխակերպումները համատարած, որը նաև հասարակությունը այսպես հասարակության սրտով չէ, այսպես ասած, համարել ճարտարապետություն։ Չէ, ճարտարապետությունը ինքը ճարտարապետություն է, հիմա կլինի վատ ճարտարապետություն, կլինի լավ ճարտարապետություն, խոսքը գնում է նրա մասին, որքանով է այդ փոխակերպումը օրգանապես փոխկապակցվելու քաղաքային ընդհանուր կառուցվածքին, հյուսվածքին, չառաջացնելով կոնֆլիկտներ։ Դա լուրջ հարց է, որովհետև արդեն իսկ այդ կոնֆլիկտը գոյություն ունի, տեղի բնակիչները, հիմա ներկայացնում են, որ բոլորը գոհ երջանիկ են, այդքան էլ գոհ երջանիկ չեն, այսինքն կա բնակչության մեկ հատված, որը ուզում է մնալ, ուզում է պահպանել իր տունը, ուզում է պահպանել այն կենսակերպը, որը որ նա ունի, խոսքը գնում է ընդամենը այդ կենսակերպի բարելավման մասին։ Հիմա ինչն է առաջարկում կառուցապատողը, ինչ են առաջարկում ճարտարապետները, ասում են, մենք կբարելավենք ձեր կենսակերպը, բայց բարելավման փոխարեն առաջ է քաշվում լրիվ ուրիշ տեսակի ներդրումների մասին են խոսում։ Չէ, ներդրումները դրած մի կողմ, հասկանալի է, որ ներդրումները, բայց այն նախագիծը, որը որ առաջարկված է որպես գոյություն ունեցող այն իրողության, այն վերնակուլար ժողովրդական ճարտարապետական և քաղաքաշինական իրողությանը, որը որ կա Ֆիրդուսի թաղամասում, նրան փոխարինելու է գալիս լրիվ ուրիշ տեսակի էսթետիկա, գալիս այդ գրանդիոզ ստալինյան էպոխայի, Վերին Աստիճանի, պետք է ասեմ, պարզունակ լուծումներով, պարզունակ լուծումներ ենթադրող ճարտարապետական կառուցված, Վերին Աստիճանի ամբիցիոզ, բայց որը որ դեռևս շարունակում է այն հին դիսկուրսը էլիտիզմի հետ կապված, դասակարգային ստատուսների հետ կապված, և որը որ համընկնում է այսօր այս նոր ձևավորված ջենտրիների միջին բարձր խավի, որը որ ձգտում է ազնվական տիտղոս ձեռք բերելու այդ դասակարգի, նոր դասակարգի հետ։ Եվ ձեր կարծիքով այստեղ ես ինչու եմ ասում սա ճարտարապետություն է, թե ոչ, որովհետև եթե չի լինում գաղափար, սկզբունք, մոտեցում, այդ դեպքում կարելի է դա համարել ճարտարապետություն, թե դա ուղղակի զուտ տնտեսական նշանակության ինչ-որ մոտեցումներ է։ Գիտեք ինչ է, դա իրապես տնտեսական ծրագիր է, բայց ես չեմ ասում, որ այդտեղ գաղափար չկա, կա գաղափար, իրական գաղափար կա,
խոսքը եւ կան բազմապիսի գաղափարներ, կան գաղափարներ, որոնք շրջանառվում են, խոսքը գնում է կրկին, այդպես ասած, հա, տեսեք, խորհրդային ժամանակաշրջանում կարգ որոշակի ձևավորված կոլեկտիվ գիտակցության մեջ երբեհկվածություն հասկացությունների մեջ, այսին հիշում եք, կար, լավ, մենք հիմա հենց սպանում ենք գտնվում հանրային ռադիոյում, հայկական ռադիոյում, հայկական ռադիո ֆորմատի անեկդոտներ կային, հա, ինչ էր այդ անեկդոտի ձևը, ուրեմն սկսում էր նրանց, որ ասում էր, որ սկզբունքորեն այ պետք է լինի այսպես, հարցին պատասխան այդպես է, սկզբունքորեն այդ պետք է լինի այսպես, շատ իդեալական պատկեր էր ներկայացվում, բայց իրականում, սակայն իրականում այդ սկզբունքները ձևախեղվում են ճիշտ հակադարձ արդյունքների հանգեցնելով. Նույնը տեղի ունենում այստեղ, այսինքն այդ գիտակցությունը, երբեհկված գիտակցությունը շարունակվում է դեռևս գործել հետ խորհրդային հասարակության մեջ, այսինքն ինչ է առաջարկում կառուցապատողը, կառուցապատողը առաջարկում է իդեալական զարգացում, ասում է, մենք կբավարարենք ձեր բոլոր պահանջները, կձևավորվի, այդպես ասած, հա, հանրային մեծ երջանիկ, բարեկեցիկ կյանք, բոլորդ կլինեք բավարարված եւ այլն, բայց իրականում այդ մարդիկ, ում որ տրվում են այդ խոստումները, իրականում իրենք դուրս են մղվում բոլոր այդ պրոցեսներից, իրականում փոխարենը գալիս է մեկ ուրիշ կառուցված քաղաքի, լրիվ այլ էսթետիկա, եւ այդ էսթետիկան բավարարում է վերջին հաշվով այ այն ջենտրիների, հա, ճաշակ, էսթետիկական պահանջները ամրապնդելու համար այ այն ստատուսները, որոնք որ իրենք վերջին հաշվով ունեն, ձեռք են բերել օբյեկտիվ առումով, բայց ֆորմալ առումով նրանք դա դեռ չունեն։ Շատ լավ, շնորհակալություն Ռուբեն, ձեզ հետ հետաքրքիր էր իսկապես զրուցել, բայց մեր ժամանակը սահմանափակ է, գուցե այլ առիթով շարունակենք այս թեման, շնորհակալություն։ Ես ռադիո լսողին հիշեցնեմ, զրուցակիցս արվեստի քննադատ համադրող Ռուբեն Արևշատյանն էր, զրույցը վարեց Նազել Իոհանյանը, մինչ հանդիպում։